Արի, արի, տենանք ինչ է կատարվում այն։ Ինչի՞ ես դες լերվային։ Լարված։ Ուրեմն հենց սկզբից ես շաշտում եմ։ Որեթե հանկարծ մեկը փորձվի ինձ խփի, ո՞տ ու ձեր ջարդված կամիսավատ կլինի։ Նախ ես տեղիք չեմ տվել, որ ինձ խփեք։ Հետո էլ կարելի է խոսքով իրար հասկանալ։ Էդ դու ես, հա, ո՞տ ու ձեր ջարդող տեղնարա։ Հա, ես եմ ջարդել։ Արի, ստեղ այդ։ Արի, արա։ Ես ամրուտը գրխոսել եմ, արա։ Արա, նա։ Ազատ, դա ոտարությունում է, է սերեգո պլացի կրվի շարունակությունն է, հա, ավոնց, Հովսեփյան ու Բարձեխյան, դուք հիմա տեսեք, թե ձեզ ինչ ծառայություն է սպասվում, Նիգոր, դու գնա հանգիստ քնի, ոչ մեկից մի վախեցի, ոչ մեկ չի կարա քովրա ձեռք բարձրացնի. Լսում եմ։ Հիմա հակնում եք ձեր ուզեկանները, ու երկու րոպեից վաշտի դեմը մեխատ լինել։ Լսում եմ։ Ու ծայլի ուզեկա։